Ճիշտ ասած, ես շատ հանգիստ եմ եղել։ Հավանական է, այսքան ընտրությունների մեջ ամենահանգիստ այս անգամ եմ եղել, շատ հանգիստ։ Իմ այն մոտիկներս, ընկերներս բոլորը կարող են ասել։ Եվ ես գիտեմ, որ ամեն ինչից բարձրը, ամեն ինչից շատ մարդու անունն է։ Եվ եթե ինչ որ մենք պայմանավորվել էինք, որ ՔՊ-ն պիտի չանցնի, ես նամանավանդ բարձրաձայնել էի, որ որևիցե մեկ եթե ինձանից շատ ձայներ հավաքած լինի, ուրախությամբ կսեղմեմ ձեռքը ու կմիանամ իրենց, ու առանց պաշտոնի ակնկալության։ Հիմա իրանք էլ նույնը արեցին եւ ես գիտեմ, որ իրենց համար էլ անունը ավելի բարձր է, իհարկե դժվար է, ասենք, այսքան բանի մեջ պես հեշտ ու հանգիստ գալ միանալ, բայց թե անունը ամենաբարձրն է ու ժողովրդի խոսք տվածը դա ավելի բարձր մարդը պիտի պահի, եւ այսպես ինչ որ արվել է, ճիշտ է արվել, ասեմ ձեզ, իր համար շատ ճիշտ է արվել եւ իր ընտրած ժողովրդի նկատմամբ, եւ ամբողջ հանրապետությունն էլ սպասում էր դրան, ճիշտ ասած, Գյումրին եւս եւ ամբողջ հանրապետությունը, ովքեր որ իրենց դասում են ընդդիմադիր դասին, բոլորը դրան էին սպասում։ Եւ կամոքն Աստուծո փառք կամեցածին, ինչ որ տեղի ունեցավ։ Պարոն Ղուկասյան, տեսեք, ասում է ամենախոցելի թեկնածուն դուք եք, նկատի ունեն քրեական գործերը, որոնցով դուք անցնում եք, նաև այսպես ասած, որ գուցե եւ կրկնվի Վանաձորի օրինակը, հա։ Գիտեք ինչ, ես դրա վերաբերյալ մի բան կարող եմ ասել։ Եթե ես մարդկանց բնակարան եմ հատկացրել, տարածք եմ հատկացրել, ու մարդիկ բնակարան են կառուցել կամ դա կենցաղ սպասարկման օբյեկտներ են կառուցել, եւ եթե դա գտնում են, որ դա խոցելի է ու ինչ որ քրեական գործ դրանով կարելի է հարուցել, ուրեմն չարաչար սխալվում են շատերը։ Ես ընդհանրապես ոչ մի գումարի հետ կապված ոչ մի պրոբլեմ չունեմ գումարային տեսքով, կամ ինչ որ որևիցե մեկը ինձ ասի, թե կաշառք են տվել քաղաքապետարանի աշխատակիցներին կամ քաղաքապետին, նմանատիպ գործերով մենք չենք բանանում։ Ուրեմն ուղղակի մենք երկրաշարժից հետո քաղաքը 90% ավիրված քաղաքը, մարդիկ շենք շինություն են կառուցել եւ Միկայելի ժամանակ, եւ Պալասանյան Սամվելի ժամանակ, եւ իմ ժամանակ, եւ դատարանն է օտարել, հասկացար, եւ դրա հիման վրա եթե մենք խոցելի ենք, ուրեմն խոցելի ենք, բայց դա ես գտնում եմ առ ոչինչ է, որովհետեւ այդտեղ իմ մեղքը ընդհանրապես ես չեմ տեսնում։ Հետո ես քննարկել եմ բոլոր լուրջ իրավաբանների հետ, եւ ինձ հետ կապված ոչ մի խնդիր չկա։ Եթե հանկարծ մի բան առաջացնեն, ուղղակի այսպես պիտի փողոցից վերցնեն անմեղ մարդուն ու տանեն ինչ որ բանտարկեն։ Եթե նմանատիպ քայլ անեն, եթե այս պետությանը, այս երկրին դա ձեռնտու է, ուրեմն թող անեն, կտեսնեն, թե ժողովուրդը ինչ կանի, մնացածն էլ կապրենք, կտեսնենք ինչ կլինի, բայց միանշանակ չեմ հավատում դրան։ Ասում է ծանր որոշում եմ կայացրել մարդու։ Դե հիմա այդ իրանից կհարցնեք, ճիշտ ասած ես չեմ կարող հիմա իրա տեղը պատասխանել, թե ծանր է, ոնց է, ինչ է, բան է։ Իրենից հարցրեք, ինքը ձեզ կպատասխանի։ Ամեն դեպքում այս մի քանի օրերի ընթացքում պարոն Ղուկասյան, պարոն Գրիգորյանի հետ կամ նրա համակիրների հետ ինչ որ հանդիպումներ, ինչ որ քննարկումներ, ինչ որ Ոչ, չեն եղել։ Ոչ մեկի հետ մենք հանդիպում չենք ունեցել, ոչ մեկի հետ քննարկում չենք ունեցել։ Միգուցե կլինի հավանական է դիմացը ու միանշանակ կլինի, մեծ հաճույքով մենք պատրաստ ենք յուրաքանչյուրի հետ հանդիպելու, խոսելու, դնելու, վերցնելու, եւ ես իրենց ինձ թշնամի չեմ ճանաչում։ Ես թշնամի ճանաչում եմ Ադրբեջանին եւ Օսմանյան թուրքերին։ Հասկանալի է, ես հայ ազգի մեջ թշնամի չունեմ։ Կարող է խնդիրներ ունենք իրար մեջ, բայց ես այդպիսին չեմ, ես հոգեպես բարի մարդ եմ։ Պարոն Ղուկասյան, տեսեք, Մարտուն Գրիգորյանը ասում է, որ մյուս ուժերին, այսինքն նկատի ունի Կարեն Սիմոնյան, Ռուբեն Մխիթարյան, նաև ի վերջո նաև այսպես ասած, նաև ինքը իր ծանր այսպես որոշմամբ ասում է, որ երկուսը շտապեցին, հա, հայտարարելով իր ծանր որոշում կայացնելու եւ չթողեցին, որպեսզի քննարկվի այլ թեկնածու, ոչ խոցելի թեկնածու, օրինակ Կարեն Սիմոնյան, Ռուբեն Մխիթարյան, ինչ եք կարծում։ Ես ճիշտ ասած այդ հարցերին այդ հարցին հնարավոր է կրկին անդրադառնալ առաջիկայում։ Հնարավոր համարում եք, որ, չգիտեմ, եթե առաջարկվի ձեզ այս օրերի ընթացքում մինչև ավագանու նիստ, չգիտեմ, որոշում փոխվի եւ այլ թեկնածու համայնքի ղեկավար առաջադրվի ընդդիմադիր դաշտից նկատի ունեմ։ Ուրեմն միանշանակ ես այդ հարցին կարող եմ մի բան պատասխանել։ Աշխարհում կա մի բան, ով շատ ձայն է հավաքում, նրան են միանում։ Այդ բաներին, ինչպես խաբսերին, մապսերին, բաներին, ձիու քայլերին, բաներին, ես ընդհանրապես այդ ճանապարհով չեմ ապրել։ Ես ապրել եմ ուղիղ, շիտակ ու դեմ դիմաց ասելով։ Ես այդպես եմ հասկանում։ Հիմա ով ինչ ձևի հասկանում է, ինքը իր հոգին ինչ որ թելադրում է, ինքը այդտեղից հոգու շտեմարանից խոսում է։ Իմ հոգու շտեմարանից ես խոսում եմ, էս ինչ որ հիմա ես ասում եմ։ Ես հիմա այսպես է Աստված կամեցել, եթե հանկարծակի լիներ նոր ընտրություններ, ես ավելի ուրախ կլինեի, որ նոր ընտրություններ լիներ եւ կտեսնեին, թե այս անգամ ինչ ձևի կլիներ այդ ամեն ինչը, որովհետեւ մենք տեսանք, թե ՔՊ-ն ինչ արեց, շատ-շատ մարդիկ ինչ արեցին, ինչ քրեական գործեր հարուցվեց, ինչեր արվեց։ Ես չէի հավատում, որ այդպես կլինի, որովհետեւ մինչեւ նախավերջի օրը քաղաքում սոցհարցումները այլ բան էին ասում։ Եվ գիտեք, ընդհանրապես, երբ որ մարդը Գրիգոր Տաթևացու մեջ, այսպես է ասվում, եթե դրված է հացը, սոված մարդուն հացն է դրված, եւ այն կողքը դրված է սիրուն աղջիկը։ Եթե մարդուն բաց թողնես, ուր կգնա, աղջիկա մոտ թե հացի, անպայման կվազե հացին։ Հասկանալի է, շատ շատերը վազեցին հացին, որովհետև սոված են այս քաղաքի ժողովուրդը եւ Շիրակի դաշտավայրը։ Այդտեղ ես ուղղակի մի քիչ ներողամտությամբ եմ նայում, բայց իհարկե այսպես վերապահումներով, վերապահումներով։ Այլ թեկնածուի հարց, չգիտեմ, գուցե հավաքվեք, քննարկեք, ասում է ժամանակ չթողեցին, որպեսզի մենք 4-ով, հա, հավաքվենք, նստենք, քննարկենք։ Ես ասելու ոչ մի բան չունեմ, ինչ որ եղել է, ուրեմն եղել է, ինչ որ խոսել ենք բարձրաձայն լրատվության ձեր բոլորի հետ, ուրեմն ես ասել եմ ու եւս նորից կրկնում եմ։ Ուրեմն ով շատ ձայն է հավաքել, ես կմիանամ նրան։ Ընդդիմության կողմից իմն է շատ եղել, դե թող իրանք բարի լինեն, ինչ որ արել են, ուրեմն արել են։ Էլ նորից դրա վերաբերյալ անդրադառնալ ու քննարկել, ես ավելորդ եմ համարում։ Իմ կարծիքն է դա։ Պարոն Ղուկասյան, չնայած եւ դուք նախապես հայտարարել եք, որ փոխքաղաքապետի պաշտոնը չեք զիջելու, եւ մյուս քաղաքական ուժերն էլ ամեն դեպքում առանց պաշտոնի ակնկալիքի իրենց ձայնը տալու են ձեզ։ Ամեն դեպքում քննարկվելու են մյուս քաղաքական ուժերին ինչ որ պաշտոններ, բարձրաստիճան պաշտոններ։ Եթե որևիցե մեկը ցանկանա, եթե ցանկանան, միանշանակ ես կընդառաջեմ։ Այնպես որ ասենք, այդպես չի էլի, որ ասենք, չէ ու վերջ, չէ, մենք ներողամիտ ենք, մենք կքննարկենք, կտեսնենք, ինչ է պատահել, կարելի է միասին աշխատել մեծ հաճույքով, մեծ հաճույքով յուրաքանչյուրի հետ։ Պարոն Ղուկասյան, Վանաձորի սցենարի կրկնությունը։ Վանաձորի սցենարը չի կարող լինի, Գյումրին ուրիշ է, Վանաձորը ուրիշ է, կտեսնեք, որ Գյումրին ուրիշ է եւ լավ է լինելու։ Ես հույսով եմ, որ շատ լավ է լինելու, այդ քրեական մերական բաները լոկ այդպես խոսակցություններ են, կտեսնեք, որ դա այդպես չէ, ինչ որ ներկայացնում են։ Այդ ձայնագրությունը նոր Ինչ ձայնագրություն, այդ որ ինչ որ խոս հարուցել, հա, չեք մտածում, որ գուցե դրանով գանձել Դո Սատենիկ ջան, ուրեմն դա այդտեղ եղած չեղած մի հաշիվ է, ավելի լուրջ խնդիրներ կան։ Թող մտածեն 388 եկեղեցիները, որ թուրքերին տվել են, թող մտածեն 12500 քառակուսի մետր, ուրեմն հողերը, որ 1000 տվել են թուրքերին, մտածեն 12 քաղաքի ու 241 գյուղերի մասին մտածեն, եւ այնքան նմանատիպ խնդիրներ կա, որ այդ դարդը թողել են, ընկել են, այդ ձայնագրությունը նախ թող մտածեն, դե Նիկոլ Փաշինյանը խոսում էր ադրբեջանական լեզուն, դե դրա համար ինչ են մտածում, կա ինչ որ արհեստական բանականություն է կոչում, հա, դե այդպես թող գնան խորանան, կտեսնեն, որ շատ հարց է, դա ինձ համար սովորական բան է, չէ, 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 հեքիաթներ են։ Քաղաքացիական պայմանագրի տարբեր պաշտոնյաներ, ընդհուպ մինչև մեր Գյումրեցի վարչապետի խոսնակը տարբեր հայտարարություններ են տալիս։ Ինչ է, հիմա ինչ է արել, ինչ է ասում, որ չգիտեմ էլ։ Մաս չպակասի եւ այլն։ Ինչ լինի։ Գյումրեցու գլխից հանկարծ մաս չպակասի։ Այսինքն իմ քաղաքապետ եղնելով Գյումրեցու գլխից մաս չպակասի, այդ աղջիկը շատ հիշաչար աղջիկ է։ Ես ձեզ ասեմ, որ թե ինչի համար է այդքան թույն պահում իր մեջ իմ նկատմամբ, էդ էլ չգիտեմ։ Բայց գիտեմ, որ ինքը որ ամուսնանում էր, մերը Հարուդանի ստերգում խնդրում էր ինձ, որ գնայի մասնակցեի իր հարսանիքին։ Հետո մայրը գալիս էր, շատ խանութներ էր ուզում, այնքան տեղ եմ տվել, այնքան լավ բաներ եմ արել իրանց։ Բայց թե ինչ այդքան չարացած այդ աղջիկի նկատմամբ, չգիտեմ։ Բայց մի բան էլ գիտեմ, որ իրա տան վրայից որ մարդ ընկավ, մահացավ, թող մտածի, որ այդ մահացած մարդու պատր պահեցին, որ ոչ ոք չիմացավ, ոչ մի գործ չարուցեցին, այլ իրանք իրանց դարդելան։ Մենք մեր ապրած կյանքը ու պարզ, շիկատ, շիտակ, հասկացար, պահելու հեչ բան չունենք, մենք այնպես որ չարությունը թող իրա միջից դուրս գա, երիտասարդ աղջիկ է, մեղք է։ Ես իրան կասեի, որ մեղք է։ Ես իրան չեմ անիծում, ոչ էլ վատ բան եմ ասում։ Ես իրա համար կաղոթեմ, որ խելքի գա։ Պարոն Ղուկասյան, անակնկալ կարող է լինել ավագանու նիստի Ինչ լինի որ։ Չգիտեմ, օրինակ ԿՊ-ն կկարողանա ձեր, ասենք, ավագանու խմբակցությունից այսպես որևէ մեկի Մեզանից տանի։ Մենք ավելի շատ իրանցից կտանենք, քան իրանք մեզանից։ Ուրեմն ես այդքան թույլ մարդ եմ, հա։ Հələ դու ինձ նայի, ապրածից նայի բան։ Ուրեմն ԿՊ-ն կարող ինձանից մարդ տանի ու մենք իրանցից չենք կարող տանել։ Ես այդ բաներին չեմ ուզում պատասխանել, կապրենք կտեսնենք ամեն ինչ, հասկացար։ Ես գիտեմ, որ լավ է լինելու շատ, որովհետև գիտես ինչի, որովհետև Աստված ընդ մեզ է։ Եվ որովհետև այդքան ժողովրդի ձայները մաքուր, անարատ, ժողովուրդը 13 տարի աշխատած քաղաքապետի հետևից այդքան ժողովուրդ հավանական է ոչ միտեղ չի եղել։ Հավանական է։ Եվ այդքան այդ սարկածս քաղաքապետարանը չեմ եղել եւ ոչ մեկն էլ աշխատողներից մի անգամ ոչ մի միջոցառումի չասեցին դե էս որ եկես այդտեղ այսպես ճիշտ ասած վեր ենք ընկե այս տղու կառուցածներ, մի օր մի բանին հրավիրենք, ես չնայած չէի գնա, բայց այդ շնորհքն ու այդ չափն էլ չունեին, հասկացար, որ այդ ամեն ինչը, ինչ արվել է իմ օրոք է արվել, ինչ արվել է, ինչ միջոցառումներ, այդքան միջոցառում եմ արել, չնայած եկան 70%-ը միջոցառումների վերացրեցին։ Օրինակ, ինչ մայիսի մեկյան տոներ էինք անում, հունիսի մեկյան տոները, պարատներ էինք անում, ինչ ասես անում էի, եկան բոլորը վերացրեցին, մոտավորապես կեսից ավելի քաղաքային միջոցառումները վերացրել էին։ Եվ վերջը։ 13 տարի անց դժվար չէ նույն պաշտոնին վերադառնալը կամ ինչ սպասումներով եք վերադառնում այդ Ես գիտեմ, որ շատ դժվար է ինձ համար եւ յուրաքանչյուր աշխատող մարդու համար։ Սա ծանր աշխատանք է, որովհետև ես շատ լուրջ ուրեմն ծրագրեր եմ ներկայացրել, շատ լուրջ ծրագիր եմ ներկայացրել եւ այդ ծրագրերը իրականացնելը իրոք մեծ ջանք ու եռանդ է պահանջելու։ Եվ ես հույսով եմ, որ կամոքն Աստուծո մենք այդ ամեն ինչը կկատարենք, ինչ որ խոսք ենք տվել։ Մի հարց էլ, պարոն Ղուկասյան, չեք կարծում, որ ձեր պաշտոնավարման ընթացքում գուցե դիտավորյալ ստեղծվեն քաղաքում այնպիսի իրավիճակներ, որ բարձրաձայն ասեն, տեսեք, որ կրիմինալը նորից վերադարձավ քաղաք։ Գիտես, դե ինչ ասես պիտի անեն, որովհետև ամեն ինչի սպասում ենք, ամեն ինչ գիտենք, որ պիտի անեն, բայց դա ինձ համար առ ոչինչ է, որովհետև ես տեսել եմ, աշխատել եմ, մինչև այսօր այդ քարկոծությանը տեսել եմ, զգացել եմ կաշվից վրա եւ դա ինձ համար սովորական բան է, կրիմինալ չի կարող այս քաղաքում վերադառնալ, որովհետև իմ ժամանակ ոստիկանության ստատիստիկան տվել է, որ քաղաքը 5-րդ, 7-րդ տեղում է եղել, երկրորդ քաղաքը պիտի լիներ երկրորդ տեղում, բայց եղել է 5-րդ, 7-րդ տեղ, իսկ այդ ներկայացնողները, լրատվական կառույցները, իրենց ակնոցները հավանական է ես կփոխեմ։ Հետո էլ հիմա իրանք տեսան, էլի ժողովուրդը ասեց, եթե կրիմինալ, եթե իրենց ներկայացրածի ձևով լիներ, ժողովուրդը ինձ ձայն չէր տա, այս ժողովուրդը այդպիսին է, ես քեզ ասեմ։ Հիմա գոնե լեզուները պահեն, չափի մեջ մնան ու իրենց բոլորի պատասխանը ժողովուրդը տվել է, между прочим, ասեմ ձեզ։ Այս ժողովուրդը իրենց պատասխանը տվել է։ Այդքան կեղծիք անելուց, այդքան այնպիսի բաներ են արել, որ այն ժամանակվա ամենաուժեղ կեղծիք ընողները գլխները կկախեն սրանց կեղծիքների դեմ։ Ես ասել եմ, ես պահելու եմ սուբորդինացիան։ Ուրեմն какой привет, такой ответ։ Ինչ ձև իրանք պահեցին, նույնը ես եմ պահելու։ Քաղաքական առումով ես իրանց քաղաքականությունը չեմ կիսում, իրենց հետ համամիտ չեմ, իրանց հետ դեմ եմ։ Բայց քաղաքի հետ խնդիրների հետ կապված, քաղաքի եւ պետության շահերի հետ կապված, ուրեմն եթե որևէ մի խնդիր լինի, կպահեմ ճիշտ։ Եթե ոչ, կբարձրաձայնեմ, թող ամբողջ երկիրը իմանա, թե ոնց են պահում ընդդիմադիր թեկնածուի ու քաղաքի նկատմամբ։ Հիմա կարծես թե կարգավիճակներով փոխվեցիք, ընդդիմադիրները դարձան քաղաքում իշխանություն, իշխանությունը քաղաքում դարձավ ընդդիմադիր, ի դեմս ԿՊ-ի։ Ինչպես եք այ որպես ավագանու կազմում քաղաքացիական պայմանագրի հետ պատկերացնում ձեր աշխատանքը, որովհետև հիմա ավագանին արդեն այլ լիազորություններ։ Գիտեք, մի բան ասեմ ձեզ, ընդհանրապես կա ճիշտ ապրելակերպ, ամեն ինչի մեջ ճիշտ պահվածք, ամեն ինչի մեջ։ Եթե դու քեզ ճիշտ ես պահում, պահում ես ճշմարտությունը, քեզ համար զենք ես ունենում, ու վերջացավ ամեն ինչ նորմալ կստացվի։ Ես այլ բան չեմ պատկերացնում։ Ես ընդհանրապես շատ հարամ մարդիկ են եղել, որ ամբողջ կյանքում հարամություն են արել։ Երբ որ ինձ հետ մի որևիցե գործով հետս առնչվել են, իրանք իրանք ճիշտ են պահել, որովհետև ես չեմ թողնի, ես նախ չեմ անի, իրանց էլ թույլ չեմ տա, որ անեն։ Այդ սկզբունքը կկիրառեմ բոլորի նկատմամբ։ Մինչև այսօր կիրառել եմ ու այդպես էլ ապրել եմ ու այդպես էլ կապրեմ։ Եվ չի կարող որևիցե մեկը ոտնձգություն անի ու հանկարծակի ինձ խաբեն կամ ինչ որ մի բան լինի, որովհետև ես այդպիսին չեմ։ Հələ իմ դեմքից նայի, կարան ինձ խաբեն կամ բան անեն։ Այդպես, այսինքն հիմա այդպես շատ մեծ-մեծ է չխոսանք, կապրենք կտեսնենք։ Ավագանու առաջին նիստի լարվածությանը պատրաստ եք, վստահ եմ, որ լարված նիստ է։ Չէի հավատա, որ այդպես լարված, այդպես օրեր ենք անցել, հանգիստ եղել։ Պարոն Ղուկասյան, ձեր հայտարարությունները շատ քննարկվեցին, մասնավորապես դրանք դիտարկվեցին որպես սեքսիստական, կարճ շուտքով աղջիկներին էիք անդրադարձել։ Նաև քահանային գնդակահարությունը շատ բան արեց, հա, Դատախազություն են դիմել երկու Ինչ լավ է, ինչ լավ է։ Ես դες մի բան ասեմ, ես դες մի բան ասեմ, ուրեմն նախ ես որպես դու գյումրեցի աղջիկ, ես չէի ուզել, որ քո բերանից լսեի սեքսիստական բառը։ Ես քո տեղը ամաչում եմ, իմ մոտ դու տենց բան ես ասում։ Եթե դրանք տենց բաներ են ասում, իրանք թող գնան բացեն Գրիգոր Տատևացու հարսմանց գիրքը, այնտեղ գրված է. «Վայ ձեզ կանայք, որ գայթակղության պատճառն եք հանդիսանում տղամարդկանց»։ Եթե դա սեքսիստական է, չգիտեմ ինչ էստական է, թող ոնց ուզում են հասկանան։ Գնան Գրիգոր Տատևացու հարսմանց գիրքը բացեն, մեջը գրված է։ Հասկանալի է։ Ինչ մնում է քահանայի հետ կապված, ուրեմն քահանայի հետ կապված, այո, հայոց եկեղեցին նախ նմանատիպ բան չի անի, միանշանակ չի անի, չեմ հավատա հայոց եկեղեցուց։ Իսկ եթե անի, կապրենք կտեսնենք, թե ինչ կլինի։ Այդքան բան։ Սրբազանի հետ ինչ որ հանդիպում ամեն դեպքում եղավ, թե չէ։ Սրբազանը մենք իրար հետ շատ լավ ենք, նորմալ, հարգում ենք իրար, ես իրեն, ինքը ինձ, այնպես որ մենք խնդիր չունենք Սրբազանի հետ, շատ նորմալ։ Հա, որտեվ առաջ Նորմալ հարաբերությունների մեջ ենք Սրբազանի հետ, հարգում ենք իրար, ես իրեն եմ հարգում, ինքը ինձ է հարգում, այնպես որ եթե ինչ էլ որ մի բան լինի, եթե ինչ էլ որ մի բան լինի, ձեզանից կլինի, որ խառնեք իրար, այդքան բան։ Էլի լրագրողներ։ Այո, միանշանակ։ Պարոն Ղուկասյան, իսկ ՔՊԱ-ականների ջղաձգումները ինչպես եք Ոչինչ, թող սրտերը լեն պահեն, թող սրտերը լեն պահեն։ Ինչ է եղել։ Այսպես է, կյանքի բանն է, մեկը կուկա, մեկը կերտա, մեկը մյուսին կփոխանցեն, այնպես որ հեչ թող վատ չզգան, հասկանալի է, ինչ որ իրենք արել են, ժողովուրդը ըստ այնմ իրենց գնահատականը տվել է։ Ինչ որ ամբողջ Հայաստանի ՔՊԱ-ականներով լցվել էին, մարզպետներով ու պատգամավորներով ու չգիտեմ պետական կառույցներով, ընդհանուր այստեղ քանի հոգի վարորդներ եկան, մի քիչ էլ բան էին, ասեցին 67 հոգի էս ինչ քաղաքից ենք բերել, 67 հոգի այն քաղաքից ենք բերել, բերել ենք ընտրության ու գնացել ենք։ Մենք դաժե դրանց բան չարեցինք։ Հասկանալի հիմա շենքեր կան, որը գրված է ցուցակների մեջ, բայց այդ շենքերը չկան։ Ինչ ասեմ, ամոթ է, ուղղակի այդքան բանից հետո, որ այսքան ձեն են հավաքել, ձեները կդրեն, խելոք մնան, իրենք իրենց մի բան եմ ասում, քանի աշխատում են, աշխատեն իշած ժողովրդին, որպեսզի ինչ որ խոսք էին տվել, այդ խոսքերը կատարեն։ Ուրիշ ոչ մի բան։ Մտավախություն չունեք, որ ասենք ֆինանսավորում կդատարեցի, Չեն կարող։ Իրենք չեն կարող ֆինանսավորում դատարացնել, որովհետև դա քրեորեն պատասխանատվություն կկրեն, որովհետև դա քաղաքի հասանելիքներն է, որ քաղաքից հավաքում են 85 միլիարդ դրամ, տալիս են 3%-ը ընդամենը, որ պիտի տան 30%։ Հələ մենք պիտի դրա վերաբերյալ անպայման իրենց հետ, ուրեմն բանակցությունների մեջ մտնենք, մեր գումարը պահանջենք։ Չտվեցին, դատի ենք տալու անպայման կառավարությանը։ Մինչ այս հայտարարվեց, որ Շիրակացի փողոցը օրինակ վերանորոգման արդեն, այսինքն հիմնանորոգման ծրագիրը կա, հաստատված է։ Ինչ եք կարծում, դրանք զուտ նախընտրական այսպես խայծեր էին եւ հիմա կարող են Դե հիմա որ հայտարարել են, մենք հետևողական ենք լինելու ու նամանավանդ պետական այդ ծրագրերը, որոնք վերցրել են եվրոպական բանկերից, ուրեմն այդ ծրագրերը բոլորը պետք է հետ տան մեր թոռներն ու ծոռները, այսինքն դա իրենցը չի, իրանց գումարները չի, դա հետ է վերադարձնելու մեր երեխեքը, մեր թոռներն ու մեր ծոռները։ Հիմա ես շատ հետևողական եմ լինելու այդ ծրագրերին, որ տեսեք, գնացեք նայեք, Մայր Հայաստանի հետևեն կալցևոյը արդեն քանդվել է։ Պիտի պահանջեմ շինարարից, կանչեմ, էս ինչ է քանդվել էս ծրագրերը, բոլորը պիտի պատասխան տան։ Ով ինչ է արել այդ գումարների հետ կապված, շատ հետևողական եմ լինելու եւ անպայման պահանջելու ենք որակ եւ ժամկետի մեջ եւ ամեն ինչ։ Այնպես որ ես այդ հարցերը իմ աչքերի առջեւ է ու շատ պահանջկոտ ենք լինելու։ Դուք կլինեք, այսպես ասած, մանրադիտակի տակ ըստ էության իշխանությունների։ Ես միշտ եղել եմ մանրադիտակի տակ, հանգիստ եղի։ Ես այն գլխից մանրադիտակի տակ եմ։ Այն գլխից։ Ովքեր են այն 8 թեկնածուները, պարոն Ղուկասյան, ովքեր մանդատ են ստանալու։ Դե հիմա այդ 8 թեկնածուները կստանան մանդատները, դուք կտեսնեք, հիմա ասպես արագ-արագ չեմ կարող ասել, բայց համբերեք, մի քանի օր հետո այդ բոլորին կտեսնեք։ Պարոն Ղուկասյան, այս օրերին շատ է քննարկվում, որ Վանաձորի սցենարը Գյումրիում կկիրառվի, ինչ կասեք այս մասով։ Վանաձորի սցենարը չի կարող այստեղ կիրառվի, որովհետև այստեղ այլ բան է եղել, Վանաձորում այլ բան է եղել, այնպես որ բնակարան հատկացնելու համար, որ մարդիկ բնակարան են կառուցել, դրա համար բանը 60 հոդվածի հետ կապված, այդտեղ մենք բացատրությունը ունենք շատ հանգիստ, գեղեցիկ ձևով եւ դրանով քաղաքապետը երբեք չի կարող մեղադրվել։ Ուղղակի սա եւս հերթական շոուն է, որ արվել է, կտեսնեք, որ դրանք ամեն ինչ կանցնի շատ հանգիստ։ Ձեզանից նաև ապօրինի գույք են ուզում, կարծեմ, Չեն կարող, որովհետև չեն կարող, որովհետև դրա բոլորի բացատրությունը կա, մենք ներկայացրել ենք, թե որտեղից ինչ ենք աշխատել, այնպես որ ես ամբողջ կյանքս աշխատել եմ, ցույց եմ տվել եւ այդ բոլորը մեր ուրեմն ադվոկատները ներկայացնում են, հաշվապահները ներկայացնում են, այնպես որ կտեսնեք, որ այդ բոլորի բացատրությունը կա, բոլորի բացատրությունը հատիկ-հատիկ տրված է։ Ես ամբողջ կյանքս աշխատել եմ եւ ամբողջ քաղաքը գիտի, որ այն ժամանակ մարդիկ հələ չգիտեին է գումարն ինչ բան էր, ես սովետական միության ժամանակ 5 հատ մեկի ջիպ այն ժամանակ տներ, սա ամեն ինչ փառք Աստծո ես մենք ունեցել ենք։ Պարոն Ղուկասյան, ձեզ համար տարօրինակ չէր ամեն դեպքում, որ իշխանությունը ասում է ապօրինի գույք եւ այլն, բայց հենց իրենց շտաբը բացել էին այն տարածքում, կինո Հոկտեմբերի շենքում, որ ասում էին, որ ապօրինի է սեփականաշնորհված եւ իրականում այդ շենքը պատկանում է նախկին ՀՀԿ-ական պատգամավորի։ Ինչ ասեմ, գնացեք իրանցից հարցրեք, զարմանալի է, ամեն ինչը շատ զարմանալի է եւ ցավում եմ, որ այսօր Հայաստանի աշխարհում, ուրեմն աշխարհում չկա մի երկիր, որ այսքան, ուրեմն քաշող ուժը դատական պրոցեսների մեջ է, այսինքն երկրի 30-ից մոտավորապես 50%-ը ժողովրդի, որոնք շոկեքարշի դեր են տանում, բոլորը դատական պրոցեսներում խնդիրներ ունեն, բոլորը։ Աշխարհում չկա մի երկիր, որ այսպիսի վիճակի մեջ լինի։ Զարմանալի է միանշանակ եւ ամբողջ սա արվում է լոկ նրա համար, որ մարդիկ թողնեն Հայաստանից հեռանան, որովհետեւ պատկերացրեք 29000 քառակուսի մետրի վրա ապրում է մոտ 2 միլիոն ժողովուրդ, 2 միլիոն ժողովուրդ, իսկ 22000 քառակուսի մետրի վրա ուրեմն Իսրայելում ապրում է 9-ից 10 միլիոն ժողովուրդ։ Այդ տեսեք, ու հələ մի բան էլ հիմա արտագաղթը ավելի շատ է, քան ներգաղթը, որովհետև դա ինչից է գալիս, որովհետև ոչ պետական ճիշտ կառավարումից, այսինքն դատել այնպիսի մարդկանց, որոնք ստեղծում են աշխատատեղ, դատել այնպիսի մարդկանց կամ տերորի ենթարկել այնպիսի մարդկանց, որ երկրի ուրեմն ուժն են հանդիսանում եւ աշխատատեղեր են ստեղծում։ Դա հավանական է ինչ ծրագիր է, պետք է մենք հասկանանք, եւ բանկային սիստեմը, ինչ որ հիմա բանկային համակարգը, որ արվում է Հայաստանի Հանրապետությունում, դա միանշանակ նպաստում է արտագաղթին։ Այստեղի ուրեմն աշխատողները, գործարարները երբեք չեն կարող հաջողություն ունենալ, որովհետեւ եթե 18-ից 16%-ից մինչև 25%-ով մարդիկ վարկեր են վերցնում, իսկ ամբողջ աշխարհում 2-ից 4% է, ստանում են վարկերը 0.25%-ով ու ամեն մեկը բանկ է բացում իր համար եւ տալիս է ժողովրդին, մինչև այդ բանկային համակարգը, մինչև այս դատաիրավական ոլորտը, ուրեմն չվերանա այս ձևի չմոտեցում ցուցաբերեն, Հայաստանի Հանրապետությունը ավելի վատ վիճակի մեջ է լինելու, լավ իմացեք։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության տարբեր անդամների գրառումներն էին ընթերցում։ Իրենք ասում են, որ մոտ 17,000 ձայն է ստացել Սարիկ Մինասյանը եւ ամեն ինչ լավ է լինելու։ Սա ինչ է նշանակում։ Ինչ որ բան են ծրագրում։ Ես կարող եմ մի բան ասել, որ իրենք ընդհանրապես խոսելու տեղ չունեն։ Ինչ ձևով որ իրենք ընտրություն արեցին, ինչքան որ ուրեմն գումարներ բաժանեցին, ինչքան որ դուք ֆիքսեցիք, ինչ տեսակ բան արեցիք, այդ բոլորը ամբողջ ժողովուրդը գիտի, քաղաքի բնակչությունը լավ տեսավ, թե ինչ արեցին, ինչքան դրսից մարդ բերեցին, քվեարկեցին, ինչքան շենքեր կա, որ չկա, գոյություն չունի, բայց այդ շենքերը ոնց որ կանգնած, չգիտեմ, մարդիկ գնում են այդտեղ ընտրություն են անում, ու այնպեսի, ուրեմն պատկերացրեք, շենքեր կա, որ գոյություն չունի, այդ շենքերը փլվել է, ուրեմն նախկին բնակիչներին, ես չգիտեմ, իրոք այդ բնակիչներն են, թե ոչ, գրանցել են այդտեղ, գրանցել են այդտեղ, եւ այդ սկզբունքով ընտրություններ են կատարել, այդ սկզբունքով, ու հələ խոսելու տեղ ունեն, ընդհանրապես խոսելու տեղ չունեն, ընդհանրապես։ Այս կամ ամբողջ Հայաստանի ՔՊ-ն ուրեմն այստեղ էր լցված ու այդքան ձայն են հավաքել, այն է այդ սկզբունքով, էլ ինչ ասեմ։ Ու հələ մի բան էլ իրենք խոսում են, խոսելու ինչ ունեն։ Ժողովուրդը իրենց գնահատականը տվեց։ Ժողովուրդը իրենց գնահատականը տվեց եւ իրենց մեջ, ես իրենց միջից լուրջ խոսակցություններ գիտեմ, թե ինչ են ասում վերադաս կառույցները այստեղի մնացածներին։ Այսինքն ձեր ձեռքից կարող է դա կներեք, ահագին ուշ եղավ այս համաձայնությունը, ոնց որ ընդդիմադիր դաշտի կոնսոլիդացիան, ով բարիշացրեց ձեզ սրտով։ Ճիշտ ասած, ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, իրոք այդպեսի բան չի եղել, մենք հանդիպում չենք ունեցել, այսօր ուղղակի ես լսել եմ, ուրեմն իրենց գրառումներից տեսել եմ Մարտուն Գրիգորյանի գրառումը, այդպես է եղել։ Մենք իրար չենք տեսել, չենք տեսել, այո, միանշանակ ինչ խնդիր ունեմ ես ընդհանրապես լսեք, ես բարի մարդ եմ, ես բարի մարդ եմ, ես թշնամություն չունեմ, լավ իմացի, ոչ վախ ունեմ, ոչ թշնամություն, վախենում եմ Աստծուց, մեկ էլ այն մարդկանցից, որոնք Աստված չեն ճանաչում, հասկանալի է, դա ասում էր Թեոդորոս թագավորը սուրբ։ Հիմա ես կրկնում եմ իրենց խոսքերը։ Գիտեցի, իմ ապրած կյանքը, բոլորը գիտեն, որ ես ինչ որ մարդ չկա, որ վախենամ, քաշվեմ, կհարգեմ, եթե հարգելու արժանի է։ Իսկ եթե ոչ, ես բարի մարդ եմ, հասկանալի է, նորից եմ կրկնում։ Ինչ է պատահել։ Պարոն Ղուկասյան, դուք նաև մտավախություն ունեիք, որ հենց համաձայնության կան։ Եթե հանկարծակի, ուրեմն անօրինական քայլեր կատարեն, անօրինական, անմեղ մարդուն վերցնեն, տանեն, ուրեմն հեղափոխությանը պատրաստվեն։ Այստեղից շատ արագ, շատ շուտ է լինելու, շատ շուտ։ Ամբողջ ժողովուրդը, ոչ միայն Գյումրի, ամբողջ Հայաստանի Հանրապետությունը կտեսնեք ոնց ենք ոտի հանելու եւ դրսից կտեսնեք ինչ կլինի։ Ինչքան շուտ անեն, այնքան լավ կլինի, որ այդպես է։ Պարոն Ղուկասյան, դուք հայտարարեցիք ձեզ, երբ որ ոստիկանություն էին տարել, երբ որ դուս եկաք, ասեցիք շատ համը չհանեն, թե չէ վարչապետ կդառնամ։ Օրինակ դու չես ուզում, որ ես դառնամ։ Ես գիտեմ, որ դուք էլ եք ուզում, ոնց որ։ Ով համբերենա կեցե, ով համբերենա կեցե։ Լսի, ասում է, լավ է Աստծո կամքով մի որդ ճիճու լինեի, քան մարդկանց կամքով թագավոր եւ իշխան։ Եթե Աստված կամեցավ, ուզես թե չուզես, ուրեմն քեզ այնպես կանի, որ դու կգնաս, սիրուն, ամեն ինչ կլինի։ Եթե Աստված չկամեցավ, ուրեմն ում է պետք, որ դու առաջնորդվես, ինչ որ մի քայլ անես։ Բոլոր ճանապարհները ի վերուստ է։ Եթե դուք մտածում եք, որ մազը սև ու սպիտակ անգամ դուք չգիտեք, Աստված է անողը։ Ամենքի տեր ու տիրական Աստված է։ Հիշեք, ես այս խոսքերը պատահական չեմ ասում։ Եթե Աստծո կամոք է, փառք կամեցածին։ Եթե ոչ, ուրեմն ոչ մի բան։ Պարոն Ղուկասյան, ինչ եք կարծում։ Հնարավորություն է հիմա տրվել միանձնյա իշխանություն ստանալու, քանի որ պաշտոններ չեն ակնկալում։ Ամեն դեպքում դուք նստելու եք, բանակցելու եք իրենց հետ, որոշակի բաներ առաջարկելու։ Օրինակ ես հիմա մի հատ առաջարկություն եմ անում, հենց այս պահին։ Օրինակ Ռուբենին, որպես մշակույթի ներկայացուցիչ, առաջարկում եմ հենց իրեն հիմա մշակույթի բաժինը ինքը ղեկավարի, շատ լավ կլինի, ես լավ կզգամ, որ ինքը ղեկավարի, աշխատենք միասին։ Հենց հիմա այս հայտարարությունը ես տարածեցի։ Փոխքաղաքապետ արդեն հայտնի է։ Առաջի փոխքաղաքապետը միանշանակ ոչ, երկրորդ փոխքաղաքապետը, որը կցանկանան, կարող եմ առաջարկել։ Թույլ է տալիս նաև մի քանի Առաջի փոխքաղաքապետը լինելու է Ավետիս Առաքելյանը։ Եվ ինչ եք կարծում, պարոն Ղուկասյան, ՔՊ-ն որ ի նշան բողոքի կբոյկոտի եւ ավագանու առաջին նիստին չի մասնակցի, թե առիթը անպայման կօգտագործեն ձեզ եւ Դե ես հիմա բանը Նոստրադամուսը չեմ, կապրենք կտեսնենք, կգնանք կտեսնենք, հիմա այդպես մի երկնքից բան չի։ Հանգիստ եղեք, բոլորդ էլ, ես ուղղակի հանգստություն եմ բոլորիդ մաղթում, ցանկանում եւ հույսով եմ, որ լավ կլինի։ Մենք շատ լավ գործեր ունենք անելու, ռազմական դպրոց ենք բացելու քաղաքում, որ երիտասարդներին 8-րդ, 10-րդ դասարանի պետք է անպայման այնտեղ սովորացնենք այս թռչող անօդաչու սարքերը կառավարելը, սովորեն թե ոնց օգտագործեն, արտադրել, հրանոթներին ծանոթ լինել, այնպեսի լավ, այդպեսի մասնագետների ենք հրավիրելու, ուրեմն ես մինչև այսօր եկեղեցիներ էի կառուցում, իմ անձնական հնարավորություններից անպայման այդ դպրոցին տրամադրելու եմ, դրսի մեր հայերին, ովքեր որ հանկարծ ցանկություն ունենան մասնակցել, այնպես որ մենք այդպիսի բաներ ենք անելու քաղաքում, շատ լուրջ ծրագրեր ունենք, պետությունից պահանջելու ենք Գյումրիի հասանելիքը, այնպես որ այն մարդիկ էլ, որոնք այսօր հողհատկացումները ձեռքերը թույլտվության են սպասում, շին թույլտվության են սպասում, 10 տարիներով սպասում են, դուք տեսեք ինչ արագ-արագ, այսպես լավ խոսք կա Գյումրվա, շփ-շփալ են տալու է մարդկանց, առանց տանել բերելու, առանց քաշքշուկներ, առանց հախ վերցնելու, արագ լցնելու են, որ մարդիկ կարողանան քաղաքը կառուցել։ Պարոն Ղուկասյան, ՔՊ-ն բալասանյանական կադրերից արագորեն, այսպես ասած, ազատվեց քաղաքապետարան գալուց հետո։ Դուք իրենց կադրերից ազատվել եք։ Ես ասել եմ, կադրերի վերաբերյալ այսպես է, ով մասնագետ է աշխատելու է, ով լուրջ մասնագետ է, ուրեմն ուզում է աշխատել, ես խնդիր չունեմ իրենց հետ։ Իսկ ով, ասենք, ձիու խոտեր պիտի անի, բան պիտի անի, ուրեմն քաղաքական առումով է այդտեղ գտնվում, իհարկե անելու բան չեն ունենա։ Եվ եթե դրսում էլ կան մարդիկ, որոնք հիմա ընդհուպ ինձ հետ չեն մասնակցել այս քարոզարշավին, բայց իրենք լուրջ մասնագետներ են, ես մի քիչ առաջ ասեցի, անպայման հրավիրելու եմ, ոնց որ արեցի 99 թվականին։ Դռները ծեծելու են, ասելու են՝ եկեք, եկեք, աշխատեք։ Գլխավոր ճարտարապետի հետ դուք էլ եք աշխատել, եւ գիտեմ, որ Տորմուս Էնդոյին մի անգամ էլ, հա, դուք եք ձեր խոսքում նրա մասին նշել։ Նորից պատրաստվում եք իր հետ աշխատել, թե Միանշանակ իրան ազատելու եմ, բայց պահելու եմ որպես բան, օրենքները գիտեցող, առանձին այդ կաբինետը ինքը չի մտնի, առանձին տեղ եմ տալու իրեն, հեռու, ուղղակի խորհրդատվություն այդ ոլորտի հետ կապված, բայց ինքը այդտեղից դուրս է գալու, այ առաջ անգամ ասում եմ։ Հասկացար, Տորմուս Հենդոն այլևս անելու բան չունի այդ կաբինետում։ Այո, այն գլխից իրան ասում են Տորմուս Հենդո։ Պարոն Ղուկասյան, ես ճիշտ հասկացա, որ դուք ձեզ չեք համարում խոցելի, քանի որ ժողովուրդն է։ Այո, միանշանակ։ Միանշանակ։ Այո, ինչ խոսք։ Ես ասեցի, ձայն բազմած, ձայն Աստծո, բազմության ձայնը դա Աստծո ձայնն է, առանց կեղծիքի, առանց փողի, առանց կեղծիքի, առանց ուրեմն հրամայականի, որ եթե հանկարծ մտաք ՔՊ-ին չընտրեցիք, ուրեմն ազատվելու եք աշխատանքից, պիտի նկարեք, նկարը բերեք ցույց տաք, երկրորդ համարի քվեաթերթիկը հետներդ դուրս պիտի բերեք, առանց այդպիսի սկզբունքների, մշտական ես ընտրվել եմ, թող այ մշակույթի, սպորտի, կրթության ոլորտի աշխատակիցները թող ասեն։ Իմ ընտրությունների ժամանակ որևիցե մեկին ես այդպես ստիպել եմ, որևիցե մեկին նմանատիպ բան արել եմ, կամ ասենք փող բաժանելու իմ ընտրություններին ես մի անգամ փող բաժանել եմ, այդքան քաղաքապետ եմ դարձել։ Հիմա այնտեղ այդ երկար տարիները աշխատողներ կան, թող բոլորը բարձրաձայնեն ու ասեն։ Այսինքն այն կարծրատիպը, որ նախկին, ներկա, այսպիսի խոսույթ էին ձևավորել, այդ արդեն չի անցնում։ Հա, այս ընտրություններով դա նախկին ներկա ասելով ինչ ենք հասկանում, որ ինչ։ Դե այդ խոսույթը, որ ասում են։ Գիտեք ինչ, եթե նախկինները, որ ասում են նախկինները, նախկինները, ուրեմն նախկինները իրենց հայրերն են, իրենց մայրերն են, ուրեմն իրենց հայրերն ու մայրերը գող են եղել բոլորը։ Գիտեք ինչ կա, սարսափելի խոսակցություն է։ Այս երկիրը կառուցվել է նախկինների, ուրեմն հայրերի, մայրերի, պապերի ու մեծ պապերի կողմից։ Հիմա այստեղ գալու ասել բոլորը սենց են, նենց են բան ու մարդկանց պիտակավորել։ Ուրեմն Արցախյան պատերազմի հերոսներին այդ ձևի Տուշոննի, Մուշոննի բերեցին, կապեցին բան։ Ու իրենց ինչ, իրենց էլ այսօր այդ անունը ճակատներին դաջված պտտվում են ու կարելի է այդ խոսքը ընդունել հիմք ու դրա հիման վրա ինչ որ գնահատական տալ։ Համբերեք, համբերեք։ Գյումրեցիք ասում են, ինչ բրտես չանաղը, դեն կուկա գդալդ։ Կկան երիտասարդներ իրենց կասեն, արդեն ասում են իրանց համար։ Մի բառ, գիտեք չէ որն է։ Որն էլ ասա, ինչ են ասում իրանց համար։ Ազնիվություն ունեցի ասա։ Դե ասա։ Համարձակություն ունեցի։ Այ վախենում եք, պետք է չվախենաք, դավաճան են ասում, այո, ինչ են ասում, մի վախեցի։ Ասեք, երեխեք ջան, ասեք, մի վախեցեք։ Ասեք, էլ բան ունեք ասելու։ Տեսեք, միայն գյումրեցիներին տվեցի հարցազրույց։ Շնորհակալություն։ Դե լավ եղեք։ Շնորհակալություն։